Հայաստան աշխար, դու մերը եղար ու մերը չեղար, դրա համար էլ մենք ես սիրեցին սիրահարիք։ Դու մերը եղար, ինչպես որ մերն է մեր երակներում հոսող արյունը, ու մերը չեղար, ինչպես մերը չէ վարակաս սարի արևածակը, սասնան տարի միջնող մանանամ մշոդ աշտերը շոյող սոսակ։ Դու մոտիկ եղար, սրտի տրոպը մեր կոշտ ձերքերին հաղորդելու ճապ, և հերու եղար սահմանից այն կողմ անիի կարմիր ավերակներից մեզ երևացող մայր տաճարի պես։ Դու տաք հող եղար մեր պիրկ խոպերի տենչանքին հլու, մեր գքվանքներից ծլարցակող հող, և միրաժ եղար կապուտ անշոշապ ու անբռնելի, մենք անվերջ հասնող, իսկ դու հեռացող, անվերջ հեռացող։ Հայաստան աշխար, դու այսպես եղար, և դրա համար մենք ես սիրեցինք ոչ ազգականի հանդարտիկ սիրով, այլ սիրացի պես, սիրահարի պես, ցավով, ցավախառն, երազով, լույսով, երկող տխրությամբ, մեր տխրովելով, մեր թաշտվելով, քո գրկում անգամ քեզ կարոտելով, քեզ կորցնելու ահից բագնապած, քեզ ունենալու խինդից երջանիկ, և բախտիդ համար անվերջ ամեն պահ մեռնել ապրելով, Հայաստան։ Իմ որպես կնոջ մարդու կյանքի ճանապարհի մասին, այդ կյանքը եղավ դժվարին, ուղեկցված վանից գաղթող և Երևանում ապաստանող ընտանիքի դժվար ճակատագրով, դեռ իմ ծնունդից առաջ հորս կորուստյան վշտով, որբութիամբ, կարիքավոր մանկությամբ, և այսպես կոչված անձնական կյանքի բարդ դասավորությամբ։ Սակայն, ինչպես ասում են, լավագույն բաները ծնվում են արցունքից, այսինքն բարձր խորը տարապանքն է, որ սնում է իսկական արվեստը, երգը, երաժշտությունը, նկարչությունը։ Հենց այդ մասին է իմ երգ երգոց բանաստեղծության հետևյալ տողերը։ Ինչ շատ բան տվեց բախտ աշխարում, միայն չտվեց երջանիկ մի սեր, չտվեց, որ ես հոգով անդադրում, դեռ տենչամ փնտրեմ, չգտնեմ ես դեռ, չտվեց, որ միշտ ազնիվ մի կարոտ մեղեդու նման թրթրա իմ մեջ, որ ինձ հետ զարթնի ամեն առավոտ, ինչ որ մի տագնապ անհասի մի տենչ, չտվեց, որ ես միայն չլցվեմ խուլ երջանկությամբ անընտել ցավին, չլացող աչքի արցունքը տեսնեմ, լսեմ խոսքերը չասված տակավին, որ բյուր քույրերիս խռովքն անհատնում, զգամի մարյամբ էյությամբ իմ ողջ, որ մի էջ հայոց երգի մատյանում, լցվի հավերժվող հառաչող կնոջ։